Քարի լույսս, պարոն Գրիգորյան, ոնց եք։ Պարոն Գրիգորյան, կանոնակարգն է այսօր քննարկվել, որ մինչև այս պահը Ադրբեջանի շնորհություն չկա։ Պայմանավորվածություն կա, որ գործընթացը պետք է սինխրոն լինի։ Ստերցենս կարծում եմ սինխրոնել ընդանում է, ուղղակի չեմ, չգիտեմ, որ փուլում է Ադրբեջանի Հանրապետությունում գործընթացը, բայց ստորագրման պահին եւ ստորագրման տրամաբանությունը ենթադրում է, սինխրոն պետք է լինեն գործընթացը։ Այսինքն որ չեմ բավարարում։ Ես չունեմ նման մտավախություն։ Ձգձգ են, որ սահմանազատումը չի։ Չեմ կարծում, չեմ կարծում։ Մի կարծ հարցեր, էլի՞ ձեզ։ Բայց վերջի հարցը, ներողություն։ Պարոն Գրիգորյան, չի շարունակվում ապաշրջափակման հարցով Եռակողմ հանձնաժողովների նիստերը տեղադրվում։ Ինչն է պաշարը։ Ըստ էության, գիտեք, որ կան ֆունդամենտալ հարցեր, որոնց շուրջ պետք է լինի կոնսենսուս։ Մինչև այդ կոնսենսուսը չլինի, դետալների շուրջ քննարկումներ շարունակելու ուղղակի իմաստ չունի։ Հայաստանը դուրս է գալիս։ Ընդհատվեցին քննարկումները։ Շնորհակալություն։